համակարգեմ այս մեր քննարկումը եւ մենք մեդիա կենտրոնում ենք։ Ես նաեւ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր մեզ հետեւում են առցանց ուղիղ հեռարձակմամբ։ Այսօր մեր բանախոսների օգնությամբ մենք կվելուծենք եւ կքննարկենք, կփորձենք հասկանալ, թե ինչպես են նախապատրաստում Հայաստանը եւ Թուրքիան 2015 թվականին, այսինքն ԱՅՈ ցեղասպանության 100-ամյակին։ Դրանք բնականաբար տարբեր կնեն, ինչպեսին են նախապատրաստական աշխատանքները Հայաստանում եւ ըստ էության ինչպես են դրան հակադարձելու թուրքական կողմը։ Եվ այսօրվա մեր բանախոսներն են ՀԱՅՈ ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանը, Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի փոխդեկան Ռուբեն Մելքոնյանը, գիտությունների ազգային ակադեմիայից Անուշ Հովանիսյանը թուրքագետ եւ Թուրքիայի հարցերով փորձագետ Արտակ Շաքարյանը։ Եվ այսպես, եւ նաեւ մեր քննարկմանը կմասնակցեն Դավիթ Ամիրյանը, բացահասարակության հիմնադրամներ Հայաստանյան ծրագրերի գծով փոխտնօրեն, ինչպես նաեւ Լևոն Հովսեփյանը, անկախ խորհրդատու։ Մենք ունենանք հարցեր կքննարկենք, որից հետո սիրելի լրագրողներ, դուք կունենաք ձեր հնարավորությունը հղելու հարցերը եւ տալու եւ ստանալու պատասխանը։ Եվ այսպես 2015-ը մոտենում է, եւ մենք կարծում ենք, որ պարոն Դեմոյան շատ անելիքներ ունենք, ինչպես որ ունեցել ենք մինչեւ այդ, բայց երևի մենք նախ կսկսենք հասկանալ, թե ինչ է արվում, եւ կփորձենք հասկանալ դրանց արդյունավետության աստիճանը, եթե դեմ չեք։ Եվ ցանկացած, ну, ասենք, շատ տարելից է, ընդհանրապես տարելից է իմ պատկերացմամբ, եւ կհոդորեի եւ առիթը 2015-ը ՀԱՅՈ ցեղասպանության 100-երորդ տարելիցն է։ Հասկանալի է, որ այս տարելիցի կապակցությամբ կլինեն ավելի մեծ ակտիվություն, ավելի խոշոր ձեռնարկներ կլինեն, քան նախորդ տարիներին, բայց հիմնական ուղերձը այս տարեթվի պետք է լինի այն, որ 2015 թվականին չպետք է տրամադրվել, որ շատ բան ավարտվում է, կամ պետք է հոգեբանական ինչ-որ ավարտ կամ եզրափակիչ ինչ-որ ուղերձներ, եզրափակիչ ինչ-որ ձևակերպումներ հնչեցվեն։ Բնավ ոչ, 2015-ը իմ պատկերացմամբ մեր ուժերը կրկին վերախմբավորելու, վերադասավորելու, ինչու՞ չէ նաև համազգային հաշվառում անելու համար շատ կարևոր մի հանգրվան է, որից հետո մենք պետք է շարժվենք առաջ։ 2015-ը ոչ մի դեպքում չպետք է դիտվի թե հոգեբանական, թե մնացած առումներով որևէ սահմանագից։ Ճիշտ հակառակը, այն պետք է նոր հնարավորությունների, նոր ճանապարհների, նոր ուղիների փնտրտուքի մեկնակետ լինի։ Սա տեսականորեն ասած։ Հիմա ինչ է 2015-ը կոնկրետ ձեռնակների առումով։ Նախ եւ առաջ, պետական հանձնաժողովը, որը ստեղծվել էր 2011 թվականի ապրիլի 23-ին նախագահի հրամանագրով, արդեն ունեցել է երկու նիստ, երրորդ, թվով երրորդ նիստը տեղի կունենա 20 թվականի մայիսի 30-ին, որը շատ կարևոր է լինելու այն առումով, որ սկզբունքային որոշումներ պետք է կայացվեն։ Հանձնաժողովը ներկայացուցչական է, բավական ներկայացուցչական է, այնտեղ ներկայացված է մեր բոլոր կառույցները, թե հոգևոր, թե քաղաքական, թե ազգային, այս ամբողջ սպեկտրը ներկայացված է այնտեղ։ Հիմա շատ տրամաբանական է եւ շատ բնական է, որ բոլորը անխտիր ցանկացած հայ կտա գլխավոր մեկ հարց. իսկ ինչ ենք մենք անելու, որն է գլխավոր իրադարձությունը, որն է գլխավոր ձեռնարկը, կարծիքներ կասի ցանկացած մեկը, վելուծաբանից սկսած, մասնագետից սկսած, սովորական շարքային քաղաքացի, Հայաստանի Հանրապետության թե սփյուռքահայ։ Մենք այս պահին պետական հանձնաժողովի ուշադրությանը ներկայացնելու համար հավաքում, մշակում ենք, քարտուղարություն նկատի ունեմ, այն բոլոր առաջարկությունները, որ ստանում ենք սովորական քաղաքացիներից, կուսակցություններից, ազգային կառույցներից, կազմակերպություններից, մամուլում հրապարակված նամակներ, նույնպես հետաքրքիր են, ցանկացած բանավոր առաջարկ մեզ համար հետաքրքիր է, որպեսզի դա մշակվի, համախմբվի եւ ներկայացվի պետական հանձնաժողովի ուշադրությանը։ Սա աշխատանքային մասն է քարտուղարության։ Անշուշտ քննարկվելու է նաեւ առանձին միջոցառումների ցանկ,
2014-ի համար, հաշվի առնելով նաև առաջին աշխարհամարտի 100-ամյակը, որը մեզ համար շատ կարևոր մեկնակետ և հնարավորություն պետք է տա խոսել և բարձրաձայնել ցեղասպանության մասին, և 2015-ի համար. Գլխավոր հարցը, որը շատ վերլուծաբաններ են հնչեցում և շատ են սիրում սփյուռքում այս մասին խոսել և հարցեր ուղղել. Իդեպ ասեմ, նույն հարցը ասում են ինձ այցելող նաև թուրք լրագրողները, վերլուծաբանները. Արդյոք լինելու է, այսպես ասած, իրավաբանական արճակատում, որը շատ արդիական է, արդյոք ինչ-որ փաթեթ պետք է պատրաստի, որով Հայաստանի Հանրապետությունը, որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, պետք է հանդես գա որպես իրավատեր և հավանական նաև հայց ներկայացնի ընդդեմ Թուրքիայի։ Սա սկզբունքային հարց է, որը պետք է քննարկվի և կոնսենսուսային որոշում կայացվի պետական հանձնաժողովի կողմից։ Ասեմ, որ այդպիսի փաթեթ արդեն մեզ ներկայացվել է ազգային կուսակցություններից մեկի կողմից, որը տրվել էր պատվեր այդպիսի, հետաքրքիր փաստաթուղթ է, կամ վերլուծաբաններ, որոնք ժամանակին պատրաստել էին այդպիսի փաթեթներ կամ գոնե սկզբնական փաստաթղթեր, օրինակ Բարսեղովի կողմից, ավաղ նրա մահը կիսատ թողեց այդ աշխատանքը, բայց այստեղ սկզբունքային մի կարևոր հանգամանք կա. Ինչ ձայնով ենք մենք խոսում և արդյոք այն միաձայն է լինելու, որովհետև ներկա պահին մենք ունենք տարբեր տեսակետներ, շատ դեպքերում նաև բախվող տեսակետներ։ Այդպիսի նախադեպ մենք ունեցել ենք պատմությունից, եթե հիշում եք, երկու տարբեր պատվիրակություններով միջազգային այցանների դռներն էինք ծեցում, վերջում ինչ ստացվեց բոլորս գիտենք։ Հիմա շատ կարևոր է, որ պետական հանձնաժողովը լուծի մեկ կարևոր խնդիր, որպես համազգային խնդիր, որպես համազգային քայլ, մենք կարող ենք համահունչ դարձնել մեր պատկերացումները առաջին հերթին, մեր մոտեցումները, որից հետո կձևակերպենք մեկ ընդհանուր համահայկական պահանջ, որտեղ պետք է բաշխված լինեն նաև աշխատանքը և դերերը, այնտեղ որտեղ սփյուռքը կարող է որպես առանձին միավոր հանդես գալ, պետք է կատարի այդ դերը, իսկ այնտեղ որտեղ Հայաստանի Հանրապետությունը իրավասով որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, այստեղ պետք է նաև իր ձայնը ասի, խոսի Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին։ Ուրեմն, շատ կարևոր սկզբունքային քայլ, մինչև մենք կխոսենք հետագա քայլերի մասին, դա միահամուր և սինխրոն համահունչ գործունեության ծավալումն է այս հարցի շուրջ։ Տակավին մենք ունենք տարբեր տեսակետներ, որտեղ պետք է այն ներկայացվի, ինչպես պետք է ներկայացվի և գլխավոր հարցը ինչ ենք պահանջելու։ Պանդեմայան, ես կուզեմ ուղղակի բնացածներն է փորձեն իրենց կարծիքները։ Շատ ավարտել, հարցի տեսքով ավարտել։ Պարոն Շաքարյան, արդյոք համարում եք, որ այդ միահամրությունը, այդ սինխրոնությունը չպիտի արտահայտվի հայեցակարգ ունենալու դրսևորումով, արդյոք չպետք է մենք ունենանք հայեցակարգ, թե նախ ինչ ենք հասկանում ցեղասպանության ճանաչում և այլն։ Շատ շնորհակալություն։ Պարոն Դեմանին շատ հարգելով որպես մասնագետ ու հատկապես կարևորելով նրա մեծ ներդրումը ցեղասպանության թանգարան ինստիտուտի վերածննդի կարելի ասել մեջ, ամեն դեպքում ցանկանում եմ քննարկել պետական հանձնաժողովի գործունեությունը, որովհետև ըստ էության մենք այսօր էլ, եթե քննարկենք նաև մեդիա կենտրոնի հրավիրված մարդկանց, ես ավելի շատ կցանկանայի տեսնել ոչ միայն թուրքագետների, այլ իրավաբանների, ռեժիսորների, լոբիստների, սփյուռքի նախարարության ներկայացուցիչների, որտեղ խոսում ենք սփյուռքի միահամարության մեջ, արտգործնախարարության, բայց պաստորը ինչա տեղ ունեցել է, 2011-ի ապրիլի 23-ին նոր ստեղծվել է պետական հանձնաժողովը, իսկ մենք պատկերացրել ենք, որ 4 տարվա մեջ մենք հասցնելու ենք ամեն ինչը անել, ուստի քննադատել պետական հանձնաժողովին դանդաղկոտության մեջ այդքան էլ ճիշտ չի, որովհետև ի սկզբանե արդեն ուշ էր նրա ստեղծումը, ես կարծում եմ, որ գոնե 90-ամյակի մենք արդեն պետք է մտածեինք, թե 10 տարի հետո ինչ ենք անելու։ Պաստորը 2011-ից սկսած երկու նիստա տեղ ունեցել, երևի թե կոպիտ հաշվարկնելով տարին մեկ կամ մի քանի ամիսը մեկ, և երրորդ նիստը տեղի ունենալու մայիսի 40-ին, որտեղ նոր ընդունվելու են սկզբունքային որոշումներ։ Իսկ մնացել է ընդհանրապես մի տարի, մենք նոր որոշում ենք, թե ինչ ենք անելու, մենք նոր մշակում ենք առաջարկություններ։ Եվ ես կարծում եմ ընթացքը մի քիչ դանդաղ է։ Շատ ճիշտ ասաց պարոն Դեմոյանը, 2015-ը ընդհանրապես տարելից է, պետք չի մտածել, որ ամեն ինչ վերջանում է, աշխարհը փուլ է գալու 2015-ին,
բայց ամեն դեպքում մենք մեր հասարակությանը, միջազգային հանրությանը պատրաստել ենք այդ 100 ամյակ, նրանք սպասում են ինչ-որ մի բան։ Եթե 100 ամյակին լինի ընդամենը մի քանի կոնֆերանս, մի քանի անգլալեզու կամ թուրքերենի գիրք եւ 1-2 համերգ, ես կարծում եմ, որ գիտակցելով, որ 1-2016-ը շարունակվում է, բայց հասարակությունը, մասնավորապես բուրգայությունը մի փոքր հիաստապություն այնուամենայնիվ կապրի։ Բայց կրկին սա ավելի համապարփակ խնդիր է, սա ոչ միայն պետական հանձնաժողովի խնդիրն է, սա նույն գիտությունների ազգային ակադեմիայի խնդիրն է, նույնիսկ եթե այն ներգրաված չէ հանձնաժողովի աշխատանքներում, սա նույն բուրգայ համայնքների խնդիրն է եւ բոլորիս խնդիրն է, ուստի պետք չի նաեւ ամբողջ պատասխանատվությունը բարձել պետական հանձնաժողովի վրա, ասել դες ստեղծել եք արեք։ Ոչ, սա համահայկական խնդիր է եւ եթե մի կառույց փորձում է անել, մենք նաեւ պիտի փորձենք օգնել ընթացքին։ Ես պարզապես հայեցակարգի համար կրկին ուզում եմ նշել, որ ամեն դեպքում թե պետական հանձնաժողովը, թե հայ հասարակությունը դեռ պատրաստ չի, որովհետեւ եթե մենք ասում ենք ցեղասպանության ճանաչում, մենք իրականում չենք պատկերացնում, թե ինչ բան է ցեղասպանության ճանաչում, մենք ո՞նց ենք ուզում ճանաչի, ով է ուզում ճանաչի, ճանաչելուց հետո ինչ։ Այսինքն բոլոր շերտերը պիտի հասնեն։ Բոլոր շերտերը չգիտենք, մասնավորապես եթե մենք խոսում ենք, որ ճանաչումը ունի 4 փուլ, որ աշխարհը ճանաչի, Թուրքիան ճանաչի, հետո գնա փոխհատուցման խնդիր եւ ի վերջո հողային խնդիր, մենք 4 փուլերով էլ միասնական մոտեցում չունենք, որը ամենամեծ խնդիրն է։ Բավական, մենք կանդրադառնանք այս թեման, ես ուզում եմ, քանի որ մենք խոսեցինք նաեւ ակադեմիական շրջանակների մասին, ես կուզեմ հարցուղել Տիկին Հովանեսյանին, արդյոք Տիկին Հովանեսյան ակադեմիական շրջանակները եւ նաեւ պարոն Մելքոնյան, ձեզ կարողանում են ճիշտ հակազդել գիտական հոդվածներով, կոնֆերանսներով, սեմինարներով, արդյոք ամեն ինչ արվում է այնպես, ինչպես անհրաժեշտ է, թե կան թերացումներ այդ հարցում, որոնք կարող են լինել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ վերջո։ Ուրեմն ես կիսում եմ, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ ես կիսում եմ իմ կոլեգա Արտակ Շաքարյանի մտահոգությունները եւ դիտարկումները պետական հանձնաժողովի վերաբերյալ, եւ շատ սիրելով նույնիսկ եւ հարգելով պարոն Դեմոյանին, որը իմ երիտասարդ կոլեգան է եւ բարեկամը, վերջերս տեղի ունեցած գիտաժողովի ընթացքում ես անձամբ նրան իմ մտահոգությունները հայտնեցի այդ հանձնաժողովի աշխատանքների վերաբերյալ։ Ինձ թվում է, որ մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք շատ այսպես դանդաղ ենք եւ դժվար ենք կարողանում իրականացնել համակարգված գործողություններ, որովհետեւ նույն այդ գիտաժողովը, որը նվիրված էր ցեղասպանության խնդիրներին, փաստորեն շատ հապճեպ էր, համենայն դեպս մասնագետներից շատերը տեղեկացվել էին այդ գիտաժողովի կայացման մասին ընդամենը մի քանի օր առաջ, մասնավորապես ասենք դրանց թվում նաև ես էի, որ չկարողացա ներկայացնել, ասենք, իմ որևէ զեկույց եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ վերաբերում է ակադեմիական շրջանակներին, ես ասեմ, որ կոնկրետ ես աշխատում եմ Արյունագիտության ինստիտուտում, մենք ունենք Թուրքիայի բաժին, որը իհարկե ավելի շատ զբաղվում է Օսմանյան կայսրության եւ ժամանակակից Թուրքիայի խնդիրներով, բայց բնականաբար լինելով Թուրքիայի բաժին, մենք չենք կարող շրջանցել այնպիսի կարևոր հարց, ինչպիսի ցեղասպանությունը, թեպետ ակադեմիայի շրջանակներում Պատմության ինստիտուտում գոյություն ունի բաժին ցեղասպանագիտության, եւ չմոռանանք նաեւ նշել, որ ցեղասպանության թանգարան ինստիտուտը նույնպես ակադեմիայի շրջանակներում է, այնպես որ այդ ինստիտուտի իրականացվող, ասենք, գիտահետազոտական, եթե ոչ պրոպագանդիստ, գիտահետազոտական աշխատանքների մասին խոսենք, դա նույնպես ակադեմիական շրջանակներում է կատարվում։ Հիմա եթե խոսենք ցեղասպանագիտության կամ հայոց ցեղասպանության ակադեմիական ուսումնասիրվածության մակարդակի մասին, ես կարող եմ ասել, որ արձանագրել, որ ցայսօր մեր միակ երևի թե ձեռքբերումը, ես մեր ի նկատի ունեմ հայության ընդհանրապես միակ ձեռքբերումը, դա այն է, որ այսօր համաշխարհային ակադեմիական շրջանակներում հայոց ցեղասպանությունը ընդունված փաստ է, այսինքն տարիների համատեղ
Եվ հայ գիտնականների եւ մեր Սփյուռքի բարեկամների եւ նաեւ օտարազգի գիտնականների աշխատանքների շնորհիվ մենք հասանք դրան, որ հիմա օրինակ ակադեմ ոչ մի լուրջ գիտնական կասկածի տակ դա չի դնում, իհարկե եթե դա ասենք թուրքական լոբիացված ինչ որ պսևդո գիտնականներ չեն, որովհետեւ եւ թերասպանության թերասպանագետների միջազգային ասոցիացիան եւ ինչպես ես նշեցի գիտնականները դա արդեն անժխտելի փաստ է, բայց մենք չպետք է հանգիստ լինենք այդ առումով, որովհետեւ այստեղ թուրքերը շատ ակտիվ են աշխատում, եթե մեր քննարկումը տարածվի ես կարող եմ ներկայացնել թե ինչ են նրանք անում, ինչպես են նրանք անում, շատ ակտիվ են իրենք ներգրավված այդ աշխատանքներում, փորձելով կոտրել նաև այս բացը, իրենց համար բացը, այսինքն փորձելով սողոսկել այդ տարբեր եւ ստեղ կամ ստեղծել նոր կառույցներ, որոնք իբր զբաղվում են հայոց ցեղասպանագիտությամբ եւ այլն եւ այլն։ Մենք պիտի փորձենք այս մակարդակը պահենք, բայց սա ակադեմիական բնագավառում այդ ձեռքբերումը փաստորեն պետք է շատ ամուր հիմք հանդիսանա արդեն այլ մակարդակի վրա բարձրանալու համար, իսկ այլ մակարդակը դա այսօրվա պայմաններում, գիտեք, երբ շատ ակտիվ է այսպես է ինֆորմացիոն պատերազմի, պրոպագանդիստական պատերազմի, կարելի է ասել, շրջանակներում վարում է Թուրքիան, վարում է ոչ մենակ, որովհետև հիմա գոյություն ունի այդ առումով տանդեմ ադրբեջանցիների հետ, պետք է կարողանալ արդեն բարձրացնել սա այլ մակարդակի վրա, փորձելով աշխատել հանրությունների հետ եւ առաջին հերթին իմ կարծիքով թուրքական հանրության հետ։ Պարոն Մելքոնյան, քանի որ Տիկին Հովանեսյանը բարձրաձայնեց քարոշչության եւ ինֆորմացիոն պատերազմի հարցը, ես գուցե ձեզ հարցնել, արդյոք այդ պատերազմ խոսքը վերաբերում է իհարկե համալսարանների մակարդակով, արդյոք թուրքական կողմն է ուժեղ, թե հայկական կողմն է թույլ։ Նախ ես ուզում ասել, որ հայաստանյան ակադեմիական շրջանակները, այդ թվում եւ համալսարանները տասնամյակներով իրականացրել են լուրջ աշխատանք եւ հրապարակում կան բազմաթիվ արժեքավոր մենագրություններ, հոդվածներ ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանի սահմաններից դուրս, եւ այդ առումով մեր գիտությունը կարծում եմ բավական լուրջ աշխատանք է արել եւ ըստ էության կատարել իր արժեք դրված խնդիրը։ Ինչ վերաբերում է հայկական եւ թուրքական համալսարանների կամ դիավելի ընդլայնենք հայկական եւ թուրքական գիտական շրջանակների այսպես համեմատությունը, ապա ես չեմ ուզում սուբյեկտիվ երևալ, սակայն բոլոր փաստերը կան պնդելու, որ թուրքական համալսարանները եւ թուրքական գիտնականները այդ հարցում չեն կարող մրցունակ լինել, քանի որ նրանց արժե բավական բարդ խնդիր է մերժել այն, ինչ որ ճշմարտ, այսինքն մերժել ճշմարտությունը, հերքել անհերքելին, եւ այդ առումով նրանց աշխատանքների գիտականությունը ոչ միայն մեր կողմից, այլեւ համաշխարհային գիտական շրջանակների կողմից լուրջ կասկածի են ենթարկվում։ Եվ ես ուզում եմ հավաստիացնել, որ եւ համալսարանում եւ ակադեմիայում արված քայլերը գիտության ասպարեզում բավական համահունչ են մեր պահանջներին, եւ մենք ունենք վերջին տարիներին նաեւ կոնկրետ աշխատություններ, որոնք սպառիչ պատասխան են տալիս հարցին եւ համապատասխանում են միջազգային գիտական բոլոր չափանիշներին։ Օրինակ, ինձ կուզենի առանձնացնել Ռուբեն Սաֆրասյանի մենագրությունը հայոց ցեղասպանության նախապատրաստման փուլի մասին, որը նաեւ իր ուրախություն մեզ թարգմանվել է ռուսերեն եւ անգլերեն, որը գիտական միջազգային ընդունված բոլոր չափանիշներին համապատասխան է եւ սպառիչ պատասխաններ է տալիս։ Այդ տիպի Ռուբեն Սաֆրասյանի մենագրության տիպի մենագրություն թուրքական կողմից վստահեցնում են, որ չկա։ Համենայն դեպս այն գրքերը, որոնց ես եմ ծանոթ, ես կարծում եմ, որ չկա։ Եվ ինչ վերաբերում է տեղեկատվական, այսպես պատերազմի կամ քաղաքականության տեսանկյունից, ես կարծում եմ, որ մենք պետք է ավելացնենք, ավելի ակտիվացնենք մեր քայլերը Թուրքիայում որոշակի տաբուների, այսպես ճեղքման գործընթացը խորացնելու, թուրքական հասարակության մեջ արգելված թեմաների քննարկումը ակտիվացնելու ուղղությամբ, եւ դրանք քայլեր են, որոնք կտանեն
թուրքական հասարակությանը առերեսվելու իրենց պատմության հետ, այսինքն որոշակիորեն պատուան կբացեն թուրքական հասարակության համար դեպի ճշմարտություն, եւ ես կարծում եմ, որ մեր թիրախը պետք է լինեն ոչ թե ծախու պատվիրված եւ ոչ գիտական թուրք գիտնականները, այլ մեր թիրախը առավելապես պետք է լինի թուրքական հասարակությունը, որը գտնում է ինֆորմացիոն սովի մեջ, որը կարիք ունի ինֆորմացիայի, եւ եթե հիմա կա ինչ-որ առիթ այդ ինֆորմացիան հարամաճելի ներկայացնել թուրքական հասարակությանը, կոնկրետ ինձ համար ավելի մեծ խնդիր է դա, քան թե թուրքական ինչ-որ գիտնականների հետ բանավիճել։ Եվ վերջում, եթե էլի ձեր հարցին ավելի կոնկրետ ասեմ, եւ միջազգային ուրեմն գիտաժողովների ժամանակ եւ հրապարակումների տեսքով հայ եւ թուրք գիտական շրջանակները համեմատելու եզրեր չկան, քանի որ հայկական գիտությունը գտնվելով խիստ ակադեմիական շրջանակներում, հիմնվելով փաստերի վրա, տալիս է օբյեկտիվ իրականություն, իսկ իրականությունը այն է, որ հայոց ցեղասպանության փաստը աներկելի է։ Շնորհակալություն, եւ մենք քանի որ ունենք այստեղ Դավիթին եւ Լևոնին, որոնք հանդես էին եկել որոշ նախաձեռնություններով, ես կուզեմ շատ հակիրճ ուղակի Դավիթ, որպեսզի մենք կարողանանք նաեւ այլ հարցերի անդրադառնալ։ Դուք պարոն Դեմոյանը խոսեց սինխրոն աշխատանքի մասին, այսինքն հասարակության լայն շերտերը պետք է համատեղ, եւ նաեւ Սփյուռքի կարծեմ, որ քայլերի մասին էր խոսքը։ Դուք որպես հայաստանցի ինչպես եք տեսում, արդյոք կա տեղ ակտիվացնելու քայլեր այս ուղությամբ, շատ հակիրճ եթե կարի Դավիթ։ Շնորհակալություն, ես մի փոքր ուղղակի շատ կարճ ներկայացնեմ, հա, մենք ցեղասպանության մասնագետներ չենք, մենք իրավաբաններ չենք, միջազգային իրավունքի մասնագետներ չենք, մենք մի խումբ ընկերներ ենք, որոնք որ ծնվել մեծացել են Երևանում, ապրում են հիմա, նրանք ովքեր որ հիմա մեզ հետ են, ապրում են աշխարհի տարբեր երկրներում, եւ մեր ժամանակ առ ժամանակ հանդիպումների ընթացքում քննարկվող թեմաներից մեկը բնականաբար ցեղասպանության 100-ամյակի հարցն էր։ Մենք բոլորս պատմությունները լսել ենք մեր տատիկներից, որոնք որ փրկվել են եւ ապրել են Հայաստանում, այսինքն մենք մարդիկ ենք, որոնք որ այդ ամենը լսել են ականատեսներից։ Եվ մեզ մոտ ուղղակի որպես քաղաքացիներ առաջացան մտքեր։ Մենք սկսեցինք մտածել, թե ինչ կարելի էր ավելի շատ անել, ինչ կարելի էր ավելի լավ անել, կամ ինչ մի նոր բան կարելի էր անել։ Մենք մեր մտքերը տվեցինք թղթին, որոնք որ կոչվեցին մտորումներ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի շուրջ, եւ տարածեցինք անցած տարի նոյեմբերին առցանց։ Կարող եք ուղղակի նշել երկու շատ կարևոր փոփոխություն, որ կուզեիք տեսնել։ Նշեմ, մենք ճիշտ ասած մի այդ առաջարկությունները մենք ստեղ ունենք նշած, որոնցից նույնիսկ ինչ որ մեկը արդեն կատալոգի հրապարակման տեսքով ունեցավ։ Ես ուզում եմ երկու բան նշեմ, հա, մեկը կոնկրետ քայլեր, որոնք որ ավելի հնարավոր է անել, հա, եւ ինչին դա պիտի ուղված լինի։ Մենք ճիշտ ասած մտածում ենք, որ ավելի շատ աշխատանքներ պետք է արվի ունենալով թիրախային խումբ, օրինակ Թուրքիայի երիտասարդությանը։ Մեզ մոտ առաջանում են շատ սովորական հարցեր, հա, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ ով Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչեն, ինչի, հանուն ինչի։ Մյուս եւ դրանից ելնելով այդ գործողությունները մենք այդտեղ տեսնում ենք։ Մենք առաջարկում ենք, որպեսզի հավաքվեն պատմություններ այն մարդկանցից, ասենք ին նման մարդկանցից, ովքեր որ լսել են այդ պատմությունները, որովհետեւ մարդիկ, ովքեր որ դրանք իրականում ականատես են եղել, իրանք արդեն չկան, բայց կան մենք, կանք մենք, որոնք որ դրանք ինչ-որ ձևով երբևիցե չհնչեցված պատմությունների ուրեմն հնարավոր հավաքագրում եւ հրապարակում։ Եվ մյուսը, որը որ մեզ մոտ էլի որպես քաղաքացիներ հարցեր առաջացնում, ես շատ համաձայն եմ ստեղ պարոն Դեմոյանի հետ, որ մենք 100-ամյակով ոչ մի բան չի ավարտվում, բայց ես հակառակը տեսնում եմ, որ 100-ամյակով ինչ-որ բան պիտի սկսվի մենք որպես քաղաքացիներ, հա, մենք ինչ ենք ուզում տեսնենք, ինչ ենք ուզում մենք մեր սերունդներին ցույց տանք կամ ասենք, մեր այսօրվա հիմնական նպատակը ո՞րն է, նույն այդ 100-ամյակը նշելու, դա մի նոր փուլ պիտի դառնա մեր պատմության համար, թե մենք շարունակում ենք նույն ձևով, ոնց որ մինչև այսօր ունեցել ենք, մեր սերունդներին դաստիարակելու, կրթելու, տալու այդ գիտական ակնհայտ ինչ փաստերը, ակնկալելով ինչ։ Սրանք հարցեր էին, որոնք որ մեզ մոտ առաջացան, հա, որովհետև մենք ճիշտ ասած զուտ
խոսում ենք ընկերներով։ Մենք տեսնում ենք, որ ցեղասպանության այսօրվա 100-ամյակին մոտենալը պիտի դառնա մեզ համար հնարավորություն վերաիմաստավորելու։ Դավիթ, շնորհակալություն։ Պարոն Դեմոյան, հարց ցես, դուք եւ պարոն Շաքարյանը նշեց, որ այստեղ ցանկալի էր, որպեսզի տեսնենք իրավաբանները, ես հասկանում եմ արտակի պարոն Շաքարյանի միտքը։ Պարոն Դեմոյան, դուք եւս խոսեցիք, եւ ես կուզեի ավելի կոնկրետ մենք հասկանանք, արդյոք Հայաստանը պատրաստվում է օրինակ դիմել ՄԱԿ-ի արտահայտության միջազգային դատարան Հաագայում։ Մինչև այդ հարցին պատասխանելը, մի քանի կարևոր դիտարկում եմ ուզում ներկայացնել։ Նախ, առաջին հայացքից է միայն, որ կարող է թվալ, որ պետական հանձնաժողովի աշխատանքը շատ հեշտ պետք է ընթանար, այսինքն ցեղասպանության թեման 100 ամյակ, կարծես թե բոլորը այսպես միահամուռ կերպով պետք է համախմբված լինեն այդ գաղափարի շուրջ, միասնականության շուրջ։ Ես գայթակղությանը չեմ տրվի եւ չեմ բացահայտի այն բոլոր դժվարությունները, որին առնչվում եւ բախվում եմ ես իմ աշխատանքի ընթացքում որպես պետական հանձնաժողովի քարտուղար։ Թող այնպես չթվա, թե ամեն ինչ այսպես ոգևորությամբ է ընդունվում, թեկուզ այդ մեկ գաղափարի շուրջ, մեկ լոզունգի շուրջ, մեկ տարբերանշանի շուրջ հավաքվելը։ Բազում եւ բազմապիսի տարիների տասնամյակների ընթացքում կուտակված խնդիրներ եւ կարծրատիպեր կան, որոնք պետք է հաղթահարվի այս ճանապարհին։ Ես բացահայտումներ չեմ անի, միայն մի օրինակ կարող եմ բերել, որպեսզի շատ տպավորիչ լինի, եւ դա չեմ կապի պետական հանձնաժողովի հետ, նորից եմ ասում, չտրվելով գայթակղությանը բացահայտ նշելու խնդիրներն ու խոչընդոտներ այդ ճանապարհին։ Վերջերս լուր տարածվեց, որ Վաշինգտոնում այդ թանգարանի տարածքի շենքերը պետք է քանդվեն եւ տարածքը վաճառվելու է։ Երբ որ խոսում ենք լոբիզմի, Հաագայի դատարանի իրավական փաթեթի մասին, իրենք իմ աշխատանքային փորձը 7 տարվա եւ այն բոլոր հիմնախնդիրներ, որոնց ես առնչվել եմ եւ շարունակաբար առնչվելու եմ դեռ, բավական համեստ են իմ պահանջները, իշքան էլ որ ես տրամադրվեմ, որ շատ ուժեղ քննադատություն կլինի, բայց այս մեկ օրինակը չի միայն, բայց այս մեկ օրինակով ես կարող եմ շատ հարցերի պատասխան տալ։ Ինչու, օրինակ, կա 200-ից ավելի հրեական Հոլոկոստի թանգարաններ, մենք ունենք միայն մեկ թանգարան, իսկ երկրորդ թանգարանի գաղափարը 100-ամյակի նախաշեույին թաղվեց շատ խորը եւ ոչ մի արձագանք չեղավ այդ նույն հզոր լոբիստների, այդ նույն հզոր Ամերիկայի համայնքի կողմից։ Ես շատ սիրում եմ պարզ խոսել, բաց խոսել, եւ երբեք չեմ սիրում ուրա պատրիոտիստական խոսելա ոչ, եթե նկատել եք։ Ես օրինակներ եմ բերում առաջին հերթին ինքնակնդատության ցիգից ներս։ Եվ հարց, ինչու դա տեղի չունեցա, որովհետև երկու անձինք ունեին ամբիցիաներ, բայց ոչ մեկ չփորձեց կանխել դա, ըստ որում մենք շատ մեծ հնարավորություն ունեինք մինչև 90-ամյակը նույնիսկ խոշոր նախագծերի հիմքը գցել, թեկուզ խոշոր նախագիծ իմ պատկերացմամբ դա մշտական գործող թանգարաններ եւ հետազոտական կենտրոններ էին, որոնք պետք է լինեին խոշոր մայրաքաղաքներում։ Ներուժ չկար, անշուշտ ներուժ կար եւ բավական էր, բայց այդ խնդիրը չի դրվել ոչ համայնքային մակարդակով, ոչ էլ համահայկական մակարդակով։ Հիմա գալով ձեր հարցին, պանդովանը հիշեցնենք, որ խոսքը Քաֆեյան եւ Օմնանյան ընտանիքներին։ Այո, այո, փաստորեն դատական քաշքշուկը դեռ շարունակվելու է, ինձ վերջերս հաղորդվեց, եւ այդպիսի երկրորդ թանգարան չենք ունենալու։ Իսկ ակնկալիքները միակ թանգարանից մենք գիտակցում ենք, որ այստեղ, այո, առաջին ջութակի դերը մենք ենք կատարել, մենք դրանից չենք վախենում, չենք վախենում նաեւ քննադատությունից, որը երբեմն արվում է շատ արհեստական ձևով եւ որոշ ուժերի կողմից, նպատակները չեն բացահայտի այստեղ, բայց միանշանակ համաձայնեմ իմ կոլեգաների հետ, մեր նպատակը 100-ամյակի միջոցառումները շարադրությունների մրցումների ծառատունքերով սկսելն ու վերջացնելը չի, այստեղ սկզբունքային կարևոր եւ հիմնարար մոտեցումներ են պետք, սկսած ցեղասպանության թեմայի դասավանդումից, որը շատ հաճախ թյուր ընկալում է բերում նաեւ որոշ հեղինակավոր կամ իրենց հեղինակավոր համարող մարդկանց կողմից, կարծելով թե դպրոցում մենք ուզում ենք ցեղասպանություն դասավանդել։ Խոսքը դրա մասին չէ, խոսքը այն մասին է, որ պետք է ունենալ հոգեպես առողջ մրցունակ սերունդ,
Եվ այս թեման ոչ թե հոգեկան ընկճվածություն առաջացնելու համար է, որ պետք է մատուցվի, այլ ուժեղ անհատ գիտակից քաղաքացի, օրինապաշտ քաղաքացի կրթելու գործին պետք է։ Մենք պետք է սկսենք վաղուց այս կետից, սա մեկնակետն է ցանկացած գործողությունների, այդ թվում նաև իրավական փաթեթով որևէ աճանի ներկայանալու։ Ուրեմն պետք է ունենալ գիտակից սերուն, գիտակից քաղաքացի, սեփական պետության և հանրույթի նկատմամբ հարգանք ունեցող, որից հետո կպատրաստվեն այդ իրավական փաթեթները։ Իրավական փաթեթների հետ կապված ես կարող եմ ասել, որ այն պետք է լինի օրակարգում, բայց նույնիսկ եմ ասում, իմ փորձառությունը և եղած իրողությունները նկատի առնելով, ես միշտ այլաբանական օրինակ եմ բերում, բայց այլաբանական ոչ թե աբստրակտ։ Երբ որ խոսում ենք ինչ-որ տեղ գնալու և հայտ ներկայացնելու, որ կան էլ, որ մեր կռվանները, հիմքերը և փաստագները ուժեղ ունեն, չմոռանանք, որ 100 տարի առաջ, երբ որ կոտորազներ էին տեղ ունենում Արևմտյան Հայաստանում, երբ որ դիմեցին բրիտանական իշխանություններին, Բրիտանիայի անժամանակ վարչապետը ասեց, որ բրիտանական նավերը չեն կարող բարձրանալ հայկական լեռները, իսկ այսօր Սիրիայում տեղ ունեցող ներքին քաղաքացիական կռիվը կարծես թե դաշնակից Թուրքիային ապահովելու համար շատ արագ շապատների ընթացքում հակահրթիռային կայաններ տեղաբաշխվեցին Թուրքիայի դաշնակիցների կողմից։ Երբ որ սա նկատում ես և պատմաբան լինելով և ունակ լինելով պատմահամեմատական վերլուծություն տանելու, այստեղ պետք է մի փոքր ոչ միայն զգուշ լինել, նախ և առաջ պետք է իրատես լինել։ Միշտ այդ գործիքը մենք պետք է ունենանք իրավական փաթեթի կողմից, որտեղ այդ հնարավորությունը և իրավունքը մենք ունենք։ Մենք իրավունք չունենք, դա մերժել ինքներս մեզ, բայց պետք է միշտ հաշվի առնել մեր հնարավորությունները որպես հայ հանրույթ, հայկական պետականության տեղը, դերը կշիռը միջազգային հարաբերություններում, նաև չմոռանալով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, և երրորդ, արագ ընթացող միջազգային քաղաքական փոփոխությունները, այդ թվում մեր տարածաշրջանը, որոնք շատ ծրընթաց կերպով են։ Պարոն Դեման, մենք ժամանակի ուղղակի խնդիր ունենք, դրա համար կարողանանք ավելի, մենք պետք է անդրադառնանք նաև թե Թուրքիան ինչպես է պատրաստվում այս տարելիցին։ Ես ուզում եմ մեջ բերել Թաներ Աքչամի խոսքը, որը երկու օր առաջ թուրքական լրատվամիջոցներից մեկում ասաց, եթե Թուրքիան լրջորեն չփոխի իր քաղաքականությունը և եթե ԱՄՆ, Մեծ Բրիտանիան և Իսրայելը չփոխեն իրենց դիրքորոշումը այս հարցում, չեմ կարծում, որ որևէ բան փոխվի։ Ես այսօրվա դրությամբ ոչինչ, ինձ ոչինչ չի հուշում, որ որևէ բան կարող է փոխվել նրանց դիրքորոշման մեջ։ Կարծում եմ, որ մարդիկ նորից դուրս կգան հանրահավաքների և կբերեն նույն փաստարկները, սակայն դրանից հետո նորից կգա ապրիլի 25-ը։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, շատ կարճ, Թուրքիան շատեր ասում են, որ այսօրվա Թուրքիան 10 տարի առաջվանը չէ, 20 տարի առաջվանը չէ, Թուրքիան շատ է փոխվել, բայց ցավոք սրտի մեզ համար Թուրքիան, Թուրքիայում փոփոխությունները այդքան էլ արագ չեն ընթանում։ Այսինքն հնարավոր է, որ այսօր ցեղասպանություն դառա այլևս տաբու չէ, գրքերն հրատարակվում, ով չի կարտացել շատ խորհուրդ են տալիս 3 թե 3 4 զամանում Թաներ Աքչամի այդ անգլերեն լեզվով շատ մեծածավալ հարցազրույց էր, որտեղ ինքը հստակորեն պատմում է 4 հիմնական մեթոդների մասին հայերին սպանելու, և ես շատ զարմացած էի, որ մեյնստրիմ փաստորեն լրատվամիջոցում նման բան գնում է, փոխվել է Թուրքիան շատ։ Բայց երբ որ մենք տեսնում ենք Թուրքիայում ընտրությունների արդյունքներին, որտեղ ազգայնական ձայները միտումներ աճում են, երբ որ մենք տեսնում ենք, թե ազգայնական ձայն ստանալու համար Թուրքիայի իշխանությունը ինչ հակահեկական մեթոդների է գնում, մենք զգում ենք, որ ամեն դեպքում Ստամբուլը Թուրքիա չէ, Ստամբուլի կենտրոնը Թուրքիա չէ, և ընդհանուր Թուրքիայի փոփոխության համար, համաժողովրդական փոփոխության համար շատ ավելի բան է պետք անել, քան պարզապես անգլերեն լեզվով 2-3 գիրք հրատարակելը։ Պետք է ճանաչել Թուրք հասարակությանը, հասկանալ նրա ինֆորմացիայի աղբյուրները ու աշխատել հենց այդ աղբյուրների վրա։ Օրինակ, մի հատ փոքր օրինակ, որը նաև դուք հարցրեցիք,
Հայաստանում եթե մենք գիտենք, որ Facebook-ն է ամենա տարածվածներից մեկ և մարդկանց ազդելու վրա պետք է աշխատել Facebook-ով, Թուրքիայում դա Twitter-ն է։ Եվ միլիոնավոր մարդիկ Թուրքիան աշխարհում Twitter-ը օգտագործում երկրորդն է, թե երրորդը։ Ու ինչքանով ենք մենք արդյոք օգտագործում Twitter-ը հասարակ թուրքերին հասնելու համար, ինչքանով ենք կարողանում դա անել, սա արդեն հարց է, որը մենք պետք է քննարկենք, արդյոք չենք ուշացել։ Շնորհակալություն, պարոն Շահյան։ Ես Տիկինով այսինքն դուք ուզում եք շատ հակիրճ, եթե կարելի, որտեղ ժամանակի խնդիր ունենք, եւ հետո պարոն Դեման դուք շատ հակիրճ, ոչ հետո վերցնենք։ Ես ուղղակի մի քանի խնդիրների կցանկանայի անդրադառնայի իրավական փաթեթի վերաբերյալ, ուղղակի իմ դիտարկումները շատ հակիրճ, որ պարոն Դեմանը արդեն ասեց, ուրեմն իրավական փաթեթը պատրաստելը մեկ խնդիր է, երկրորդը իրավական փաթեթով այս կամ այն ատյան հանդես գալը, սա նույնպես մեծ խնդիր է, որովհետև պետք է լինի հարմար իրավիճակ, դուք մենք իսկապես իրատեսենք եւ հասկանում ենք, որ չարժի մտնել դատարան փաթեթով եւ մերժվել։ Իսկ այդ միջազգային ատյանները արդեն Հաագայի դատարան, օրինակ նույն Հարավսլավիայի առիթով, մեզ ցույց տվեց, որ այնուամենայնիվ այնքան էլ անաչար չեն այդ դատարանները, սա մեկ նկատառում։ Երկրորդը, ինչ ձեր ասած դիտարկմանը ԱՄՆ-ի վերաբերյալ, ինչու է մեզ պետք, որ ԱՄՆ-ը ճանաչի կամ չճանաչի, դա շատ կարևոր է եւ Թուրքիայի համար առաջին հերթին շատ կարևոր է, եւ իզուր չի, որ ասենք ամեն անգամ այդ հայկական բանաձևեր ընդունելիս կամ նախագահակ արտասանի թե չի արտասանի ցեղասպանություն բառը Թուրքիան այդքան ուժ է ծախսում, իրենք հենց խոստովանում են, ասենք թուրք դիվանագետների հետ ունեցած իմ անձնական շփումների ժամանակ, իրենք խոստովանում են, որ իրենց համար դա շատ կարևոր է, ասենք Ամերիկայի իրենց դաշնակից, Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Տիկինով այսօր շնորհակալություն, որովհետև պարոն Մելքոնյանները ձայն ուզում, քանի որ բանախոսներն ունեն այդ առավելությունը, ուղղակի ես ցանկանում եմ, որ մենք ժամանակի խնդիր ունենք, կարող եք հակիրճ ուղղակի պարոն Մելքոնյան, շնորհակալություն։ Ես ուզում եի նախ տղաների հարցին մի փոքր պատասխան տամ, քանի որ հարց բարձացվեց, Տիրախային խումբը թուրք երիտասարդներ եւ արդյոք կարելի է հավաքել այն պատմությունները, որ իրենք են լսել եւ իրենք գիտեն։ Ես դες ասեմ, որ Թուրքիայում կան նման մի քանի գրքեր, վերջերս տպագրված, հենց նույն ԱԿՕՍ եւ Հրանտինքի հիմնադրամը տպագրում է մի շարք, ասենք Դիարբեկիրցի հայերն են խոսում կամ չգիտեմ Սևաստացի հայերն են խոսում այդ շարքը, եւ այնտեղ կան բազմաթիվ պատմություններ, այսինքն այն պատմությունները, որ դուք գիտեք, նմանատիպ պատմություններ գիտեն թուրք երիտասարդները, եւ այդ պատմությունները ներառված են այդ գրքում, եւ մի փոքր բայց կարեւոր դիտարկում եմ ուզում անել։ Պարոն Շահյանը նշեց, որ մեն Ստամբուլը Թուրքիան չի եւ այլն եւ այլն, եւ մի քանի անգլերեն գրքով ոչինչ չի կարելի փոխել, բայց մենք ուզում ենք, որ փաստենք եւ ֆիքսենք այն փաստը, որ այսօր Թուրքիայի խորհրդարանի քուրդ պատգամավորները, որոնք ամենևին էլ Ստամբուլից չեն, այլ արևելյան շրջաններից, խորհրդարանի բարձր ամբիոնից խոսում են հայոց ցեղասպանության մասին, պատմություններ են պատմում, եւ օրինակ հենց նույն քրդական կուսակցության ղեկավարներից Սելայտին Դեմիրտաշը հայտարարում է խորհրդարանում, որ մենք մեծացել ենք կոտորածների, հայկական կոտորածների մասին պատմություններ լսելով, և այս մարտիկ նաև հեղինակություններ են այդ շրջաններում։ Ես ուզում եմ նշեմ, որ կա որոշակի էվոլյուցիա նաև քաղաքական դաշտում, նույն իդեմս ընդդիմադիր քուրդ պատգամավորների, և պետք է ուղղակի խորացնել այս ճգնաժամը թուրքական հասարակության մեջ, այս ինֆորմացիան փորձել ամեն կերպ տարածել, այսինքն թյուրքը պատասխան չստեղծի, որ Ստամբուլում մի քանի ակցիա են անում, իսկ արևելյան շրջաններում չգիտեն հայերի կոտորած մասին։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես բազմիցս եմ եղել արևելյան շրջաններում, արևմտյան Հայաստան, ժողովուրդը հասարակ շատ ավելի լավ եւ անձամբ տեսել կամ իր նախնիներից լսել է հայոց ցեղասպանության մասին։ Պարոն Մելքոնյան, պարոն Դեմոյան, ձեր խոսքը ցես։ Անդրադառնալով նոր երևույթի հետ, Թուրքիան հետևականորեն փորձում է գնել հիշողությունները, գնել այն երկրների իրավունքը խոսելու, բարձրաձայնելու հայոց ցեղասպանության մասին։ Երկու դրվակ կբերեմ. Կոպենհագենում տեղի ունեցած մեծ ցուցադրությունից հետո բավական լուրջ աղմուկ եղավ մամուլում, դանիական շուրջ 250 հրապարակում եղավ այդ ցուցադրությունից հետո, այն բանից հետո, երբ Թուրքիայի դեսպանը առաջարկել էր կամ պահանջել էր հակադիշ ցուցադրություն ներկայացնել թակավորական գրադարանում, այսպես կոչված հայոց ցեղասպանությունը խորագրով, չնախատեսված այց է եղել Էրդողանի վերջերս Դանիա,
Եվ նոր ձեռագիր ենք մենք նկատում, մինչև 2015-ը թուրք դեսպանները, թուրքական պաշտոնյանները հետևականորեն առաջարկում են մի քանի անգամ մեծացնել առևտրական շրջանառությունը, այսինքն մոռացեք, դա մեսիջը այս ուղերձը կա նաև Կանադայում Թուրքիայի դեսպանի վերջերս հրապարակված հարցազրույցի մեջ, մոռացեք ինչի մասին եք խոսում, ինչ հայոց ցեղասպանություն, եկեք առևտուր անենք, եկեք կրկնապատկենք, քառապատկենք մեր առևտրաշրջանառության ցավալը, սա նոր ուղղություն է, որով փորձում է թուրքական կողմը լրացնել այն կրակակետները, որոնք պայմանական կարող ենք ասել հարյուրամյակի կրակակետեր։ Շնորհակալություն, իսկ հիմա ասելի լրագրողներ ունեք հարցեր, խնդրեմ ուղղակի ներկայացեք եւ հակիր ձեր հարցը։ Ունեք ուղում հարցը։ Լավ։ Այդ հարցից առաջ լավ կլներ մի հատ ձևակերպենք, որն է սպյուրքը։ Դուք ասում եք սպյուրք, բայց երևի նկատի ունեք որոշ կառույցներ։ Անհնար է մեկ ձևակերպումով տալ սպյուրքի կարծիք կամ սպյուրքը որպես ամբողջականություն, բայց ձևաչափը այս պետական հանձնաժողովն է, որը կոչվում է միջոցառումները համակարգող պետական հանձնաժողով, այսինքն նա որևէ վերադասի իրավունք սպյուրքի նկատմամբ չի կարող ունենալ, չի կարող թելադրել սպյուրքում ինչ պետք է արվի ընդհանրապես որպես սպյուրք և կոնկրետ երկրներում ինչ պետք է արվի։ Այստեղ ներկայացված են նաև սպյուրքի առաջնորդները, և հոգևոր, և քաղաքական, այնպես չէ, որ մոռացված է որևէ սպյուրքյան կառույց, բայց նույնիսկ այս հանձնաժողովը և Հայաստանի Հանրապետությունը չի կարող վերադասի կամ թելադրողի կամ ուղղորդողի դերում լինել։ Այլ հարց է, որ մենք պետք է համադրված այս ձևաչափի մեջ պետական հանձնաժողովի և ենթահանձնաժողովների միջոցով։ Ենթահանձնաժողովները արդեն ձևավորվում են, մնացել են երկու խոշոր համայնքներ, որը այս հաջորդ ամսվա ընթացքում հրավերներ ես արտունեմ, պետք է աշխատենք մեր ընդհանուր ռազմավարության շուրջ, սպյուրքին թելադրելը այստեղ ընդունելի չի, ինչու, որտեղ սպյուրքում կա արդեն գոյություն ունեցող ավանդույթ, ինչպես պետք է դա անել, բայց այստեղ արդեն խնդիրը գալիս է ոչ թե սպյուրքին ուղղորդելու, այլ սպյուրք Հայաստան ջանքերը համադրելու և մեկ ընդհանուր ռազմավարություն ընդունելու մասին։ Շնորհակալություն, Լևոն, հարցնեք։ Այո, շնորհակալություն։ Պարոն Դեմյան, մի փոքր կմանրամասնեք մայիսի 30-ի նիստի օրակարգը, որտեղ այստեղ նշվեց, որ Պաստորեն Միջինում տարին մեկ անգամ է հանդիպում հանձնաժողովը, լինելով ծավալում այդ աշխատանքը, մի փոքր ինչ օրակարգ, ինչ հարցեր են քննարկվելու մայիսի 30-ին։ Ես ասում, որ օրակարգը մշակման փուլում է, այս պահին ես չի ցանկանա հրապարակել, բայց առանձին մինչև հանձնաժողովի նիստը անդրադառնալու ենք և օրակարգին, և բարձրացվող հիմնախնդրին։ Լրագրողները հարց ունեն արդյոք։ Լրագրողները մի հարց, հա, ես վերջին հարցը։ Մենք բոլորս տեղյակ ենք այդ Վաշինգտոնի շենքերի ցավալի պատմությանը։ Հիմա նորից, հա, որպես սովորական քաղաքացի, որ ուզում է ինչ-որ մի բան տեսնի, պետությունը չէր կարող ունենալ միջամտություն, բավարար այդ մարդկանց ամբիցիաները, ոնց որ նշեցիք, և դառնալ այդ շենքի տերը։ Եթե մենք հենց այս, չգիտեմ, մեր դերը այդ ժամանակ որն է դառնում, մեր պետության, Հայաստանի Հանրապետության մի հարցի շուրջ, որը որ կոչվում է հայոց ցեղասպանություն, եթե մենք ունենք այդ շանսը այդ տեղում ունենալ այդ շենքը, չկա, որ դա դառնալ մեր թանգարանը, որտեղ ինքը իր տեղով ու իր գտնվելու վայրով շատ խորհրդանշական է, հա, այսինքն ինքը սովորական այդ Վաշինգտոն չի, չգիտեմ, ես կարծում եմ, որ այդ պետության դերը ամենամեծը պիտի լիներ։ Ես պատասխանեմ, սովորական Վաշինգտոն չի, որտեղ ես անձամբ եմ չապել, երբ որ դուրս եք գալիս այդ շենքից, որը պետք է լիներ թանգարան, ուղիղ 45 վայրկյանած դու կտեսնեք սպիտակ,
Հիմա պետություն Այո, հիմա կոնկրետ հարցին պետությունը կարող է թե չկա։ Իհարկե կարող է եւ փորձ արվել է, վստահացնում եմ ձեզ, նա հաշտեցման առումով, երկրորդ այդպիսի առաջարկ եղել է, որքանով որ ես տեղյակ եմ, պետությանը հանձնելու, սակայն այստեղ երևի թե ամբիցիաները ավելի են, ավելի մեծ եւ ազդեցիկ են եղել, ավելին ասեմ, եղել է նաեւ իմ կոմից Բուն Վաշինգտոնյան թանգարանի համար առանձին հայեցակարգ ներկայացված, որը համահունչ պետք է լիներ Վաշինգտոնյան ընդհանրապես թանգարանների սկզբունքին, գիտեք հայտնի մոլը, գիտեք հայտնի Սմիթսոնյանների շարքը, դա չպետք է լիներ զուտ հայկական թանգարանին պատկերացմամբ, դա պետք է լիներ ամերիկյան թանգարան, որպեսզի դա լիներ ոչ թե ամերիկա հայերի թանգարանը, այլ ամերիկացիների թանգարան։ Ես չեմ բացահայտի հիմա հայեցակարգի ներբություններն ու դրվագները, եղել է նույնպես այդպիսի մի առաջարկ, եւ ավելին ասեմ, ես ինքս հանձնառություն եմ վերցրել եւ ասել եմ 3 տարի առաջ, որ ես պատրաստ եմ համատեղել թե այս թանգարանի ընդարձակման աշխատանքները, որոնք ընթանում են, եւ եթե այդպիսի լուծում գտնվեր եւ դա տրամադրվեր Հայաստանյան պետությանը եւ այնտեղի ցուցադրության կազմակերպման աշխատանքներ, որը տիտանական աշխատանք պետք է լիներ, բայց այդ դիտակցումով ես առաջարկել եմ, որ դա որպես լուծում ցավոք ստի դա տեղի չունեցա։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ցավոք մեր ժամանակ ուղակի սպառվում է, շնորհակալություն մեր բանախոսներին, Անուշ Հովանիսյան, Ռուբեն Մելքոնյան, Հայկ Դեմոյան, Արտակը Շաքարյան, ինչպես նաև Դավիթ Ամիրյան և Լևոն Հովսեփյան։ Մենք մեդիա կենտրոնում ենք քննարկեցինք 2015 թվականին ընթառաջ հայոց ցեղասպանության համատեքստում տարվող աշխատանքների հարցը Թուրքիայում և Հայաստանում։ Ես Գևորգ Մելիքյանն եմ, քաղաքագետ և քաղաքական վելուցաբան։ Շնորհակալություն և մասնակցեք մեր քննարկումներին մեդիա կենտրոնում առաջիկայում։ Հաջողություն։